Ka Hangis Tarak Sevane Sevane Zer Hamar Haravazan Che Hangis Tarak Sevane Մեր քաղցը համչերը հարկավոր նաև մեր հաջորդ սերունդների համար։ Պիկիրավում չունեք վերոշելու Հայաստանի ապագան։ Պարոնայք կարավարիչներ, պահանջում ենք հանրային լսումներ, պահանջում ենք հանրային լսումներ, պահանջում ենք հանրության կարծիքը հաշվի առնել։ Մենք ունենք օնլայն արդեն 600 ավել կազմակերպություններ և անձիկ, ովոր միացրել է Սովսեվան նախաձեռնությունը, իսկ սկզբանե 72 կազմակերպություն ստորագրել են այդ նախաձեռնության կոչը, ընդեմ այդ շատ վտանգավոր որոշման 100 միլիոն խորանատմետր ավելի ջուր բազմողների Սևանալիչից։ Մի սանտիմետր անգամ ջրի իջեցումը կարող է մահացու լինել Սևանի էկոհամակարգի, Սևանի ջրի որակի համար։ Սա ես չեմ ասում, սա ասում են մարդիկ, ովքեր զբաղվում են դրանով։ Աչքերը դրել են Սևանի վրա և վարչապետը դերևս 3 ամիս առաջ հանձնարարականը տվել, որ Սևանում իբր թե 1 միլիարդ խորանատմետր ջուր է հավելյալ հավաքվել և պետք է ջուրը տնտեսապես ճիշտ օգտագործման մեխանիզմներ մշակել և 3 տարվա ընթացքում օգտագործել։ Չգիտեմ ով է խորհուրդ տվել վարչապետին այդ խորհուրդը, ճիշտ ասած, այդ մարդը, ով խորհուրդը տվել, ինքը հանցագործել։ Սևանի մակարդակ անընդհատ այդ հարվածներից, բաներից տակ, հազիվ-հազիվ սկսել է կարգի ուշքի գալ, միայն այս տարի։ Վնասերների և բնապահպանների խորին համոզման, սա վատագույն որոշումներից մեկն է, որը կարելի է իրականացնել Սևանի նկատմամբ։ Եվ եթե Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ մեր երկրի շարունակությունը պատկանում է ժողովրդին, ապա ով է հարցրել ժողովրդի, այսինքն մեր կարծիքը, որ բաց թողնեն Սևանից հավելյալ ջուր, և ինչու են որոշել այդ քայլին գնալ։ Մենք դերևս 2 տարի առաջ գրել ենք նամավոր բոլոր տեսակի ջրամբարների և Սևանից մտնող և դուրս եկող ջրերի վրա դրեք, ուրեմն օնլայն հեռարձակման համակարգեր, որպեսզի քաղաքացին տեսնի, թե ինչքան ջուր է լցնել ջրամբարում, ինչքան է բաց թողնում և ինչքան ջուր է լցնել Սևանում, ինչքան է բաց թողնում։ Չի արվել այդ համակարգը, հրաժարվել են անել։ Քանի իրենք հրաժարվում են, մենք ուրեմն չենք կարող հավատանք իրենց ոչ մի տվյալին։ Անօրինական անհիմ հիմնավորում է եղել, ոչ մի կարիք չկա Սևանալիչից վերցնել այդ ավերնուրդ քանակության ջուր, և ոչ մի բացադրություն, նորմալ բացադրություն, մենք չենք տեսել։ Մեծ հակասություններ կա, առաջինը, որ հակասում է Սևանալիչի մասին օրենքով հաստատված սկզբունքներին, ամրագրված սկզբունքներին, որտեղ նշված է, որ հաշվեկշիռը Սևանի չպետք է բացասական լինի, իսկ մեր հաշվարկներով արդեն այսօրվա թվերով, եթե իրենք մանիպուլացիա չանեն և թվերը կեղ չներկայացնեն, արդեն բացասական հաշվեկշիռ է։ Դեկտեմբերը հունիսի հետ են համատե, այն դեպքում, որ մեթոդոլոգիան այնպես է, որ պետք է հունիսը հունիսի հետ համատեին, դեկտեմբերը դեկտեմբերի հետ։ Ասել են, որ օրենքի ընդունման պահի նիշն ենք հաշվի առել, բայց օրենքով հստակ ֆիքսված է եղել նիշը, և եթե հաշվին առնում դա, ուրեմն այդ թիվը պիտի առնեին, իսկ ստեղ տարբերությունը տվել է 34 սանտիմետր, իսկ 34 սանտիմետրը 13 միլիոնի հետ բազմապատկեք, 13 միլիոնը բազմապատկեք, դա արդեն ստացվում է 400 միլիոնից ավել ջուր, և 20 սանտիմետր, որ Բալտիկ ծովի նիշը փոխվել է 20 սանտիմետրով, իսկ մենք որ ասում ենք ծովի մակերևույթից այս կամ բարձր է Սևանը, դա Բալտիկ ծովն ենք նշանակում, և 20 սանտիմետրը դա չեն հաշվի առել, և ստացվել է, որ 54 սանտիմետրի տարբերությամբ ներկայացված է։ Պատկերացնում եք, որ 54 սանտիմետրի տարբերությամբ որոշումը նախագիծը ներկայացված, իսկ դա նշանակում է, որ 700 միլիոն ջրի կորուստ այդտեղ փաստորեն չեն հաշվի առել, այսինքն այդքան պակաս է ջուրը, իրենք ցույց են տվել, որ ավելա, և դա կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Կարծում եմ, որ այստեղ էներգետիկայի խնդիր կա, երբ որ պատկան մարմիններին հարց տվեցին, թե իրոք դա արվում է էներգիա ստանալու համար, ասեցին, գիտեք ինչ, մենք չենք կարող ժխտել, այո, ջուրը անցնում Սևան Դրազդան Կասկադով, էներգիա ստացվում տեղից, բայց նաև ռոկման համակարգի համար, ուրեմն սա արդեն պարզ է, չէ՞, բոլորիդ համար, թե սա ինչ խաղ է և ինչ իրավիճակ է և ինչի կհասնենք մենք։ Երեկվա քննարկման ընթացքում անդադար ասում էին, գյուղացուն տալիս են ռոկման համար, ուրեմն օրենքի նախագծի մեջ ընկեզ բառ չի գրված ռոկման մասին,
հստակ գրված է, որ այդ ջուրը տրվում է Հրազդան Կասկադի հեկերին, որպեսի լրացուցիչ էներգիա արտադրի։ Կարևոր գործոնը այստեղ հետևյալն է, որ Արարատյան դաշտի արտեզյան ավազանի ստորգաջրի ոչնչացման արդյունքում մենք հիմա Սևանի հույսով ուզում ենք այդ ջրերը ապահովենք, պլյուս ձկնաբուծարանը, ընդ որ չեն կարող աշխատել, դրանք էլ ուզում ենք տեղափոխել Սևան, Սևանը դարձնել ձկնաբուծարան, այսինքն այս նա կառավարության մտածողությունը, այս մտածողությամբ մենք լավ տեղ չենք հասնի։ Մեր կառավարությունը, մեր ազգային ժողովը, մեր նախագահը պետք է ընկալեն, որ ամենը սպառել երկրում չի կարելի։ Պարզաբարեք հաշվի առնել մեր կարծիքը Սևանի ջուրված թողնելուց առաջ, քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է ժողովրդին, իսկ ժողովուրդը մենք ենք։